դուք ստիպված եք այդ դատավճռի հետ հաշվի նստել եւ համակերպել այդ դատավճռի հետ կներեք էլ եմ ասում այդ տակից այդ բաները միասեք դուք բան խուսանավում եք խորշում ես ոչ մի բանից չեմ խորշում եւ դուք այդ դատավճռի հետ առերեսվում եք եւ այստեղ նստած եք այդ դատավճռի համաձայն արձագանք Ես իհարկե եւս մեկ անգամ կասեմ իրավական բնույթի հարցերին առնվազն տրամաբանություն չեմ տենում ոնց եք դուք անդրադառնում ժողովուրդը դատավճիր չի կարող կայացնել ժողովուրդը կարող է գնահատական տալ ընտրությունների միջոցով բայց դրա համար կա նաեւ սահմանադրություն որ ասում է օրինակ պետական իշխանությունները բոլորը իրարից անկախ են չէ դատական իշխանությունն է ու դատական իշխանությունը նույնիսկ ժողովրդի ձեր ասած դատավճիրի պայմաններում է կարա լրիվ այլ վճիր կայացնի հիմա նույն ձեր դրամաբանությամբ ստացումա ճիշտ եմ ըմբռնում որ օրինակ միջազգային հանցագործություններ գործած Հիտլերը եթե վեր ընտրվեր ինքը ոչ մի բանի համար չպետքա դատվեր սենց դրամաբանություն իրավաբանությունում չկա ու մեկը մի բան եմ ուզում ասել նաև առիթից օգտվելով այդ հարցն էլ էի ուզում բարձրացնել դուք մի քանի անգամ ընդգծեցիք գախնի ոչ գախնի հանգամանք Ես կարծում եմ դրա վերաբերյալ էլ եք տեղյակ, որ քրեական գործ կա հարուցված այդ ուղիղ օպերատիվ կապ Հայաստանի կոնկրետ ձեր եւ Թշնամի Ալիևի միջև, որի շրջանակներում նաեւ դե տեղյակ եք երևի 5 միլիարդից էին խոսում եւ այլն դրա մասին էլ ասեք, էլի։ Այդ միլիարդների մասին ձեր վստահորդի հետ կարծում եմ շատ ճիշտ կանեք, որ խոսեք։ Երկրորդը, որ այդ ժողովուրդը չի կարող չի կարող 4-1 ընդեղել մարդ կա թող այդ 5 միլիարդի գործով որ հղում էին ասում լրություն մի րոպե թողեք բանեմ աս հանգիստ լո հա ես եմ ասում մի րոպե Միվարկյան լրություն մի րոպե այնտեղ մարդ կա որ թողա 5 միլիարդի հետ կապված ասի բացատրի ցուցմունք տա վկայություն տա երկրորդը բայց որ այդ ժողովուրդը չի կարա որոշում կայացնի բայց այդ ինչի է 300 հոգով գնդակահարության որոշումներ կայացնում կախաղաններ հանելու որոշումներ կայացնում բեմադրում բայց դուք կարաք 3 հոգով որոշում կայացնեք ժողովուրդը չի կարա 800,000 հոգով որոշում կայացնի, ժողովուրդը կարող է դատավճիռ կայացնի եւ կիրագործի այդ դատավճիռը։ Ուրեմն, այդ ձեր գնդակահարության տեսարանները, երբ որ բեմադրում են, լրություն դալիջում, ժողովուրդը կարա որոշում կայացնի, կիրագործի։ Ու ասում եմ, միլիարդների մասին գնա վստահորդի հետ խոսա։ Տիկին Գյուրեգյան, դադրադառնանք, վստահորդի միլիարդների։ Այնպես չէ, որ դուք ունեք պատշաճ մասնագիտությունը։ Սպառիչ պատասխան տալու, կարծում եմ դա բնական է։ Դուք չեք կարող ասել արդյոք այժմ կանոնակարգ օրենքը ՊՊԾ-ին ինչ լիազորություններ է վերապահում։ Ես կարող եմ ասել, որ նման լիազորություն պատգամավորին քաշքշելու, պատահական թե ոչ պատահական վերնաշապիկը ճղելու լիազորություն չի նախատեսում ու ոչ մի օրենք դա չի նախատեսում։ Ես հարց ուզում եմ հենց կոնկրետ ուղղել իդեպ 2020 թվականի դեկտեմբերի 12-ին հրապարակված մի ձայնագրության վերաբերյալ։ Ձայնագրությունը վերաբերում է Արայիկ Հարությունյանի Արցախի նախագահի եւ Արցախի արժանախին պատգամավոր Ռուսլան Իսրայելյանի խոսակցության։ Նաեւ կպարզենք, իդեպ դուք տեղյակ եք այդ խոսակցունից թե ոչ։ Ռուսլան Իսրայելյանը դիմելով Արայիկ Հարությունյանին ասում է. «Ամեն դեպքում պետք չէր բարձր հեռուստացույցով ասել»։ Նկատի ունի, որ Թշնամին 5 կիլոմետր հեռու է Շուշիից։ Արայք Հարությունյանը պատասխանում է. «Հակառակը թող զգաստանան, կռիվը շուտ կանգնացնեն ժամերի ընթացքում, մի քիչ քաղաքական բաների մեջ ընկնեն»։ Ռուսլան Իսրայելյանը պատասխանում է. «Արայք, եթե այնտեղից իրենք քեզ խանգարում են, ըտեղ փորձեք լուծել հարցը, բարապաշարը չեմ մեջ բերի, բայց ուզում եմ ասել, որ այնտեղ առնվազն ձեր անվանը բնորոշ անուն հնչում է»։ Եվ դրանից հետո Արայիկ Հարությունյանը այդ արտահայտություններին ի պատասխան ասում է 10 օր է ասում եմ մարդ տվեք Ստեփանակերտը պահեմ։ Ռուսլան Իսրայելյանը ասում է ու մարդ չեն ուղարկում պատասխան 10 օր է ասում եմ Ստեփանակերտը մնացել է 2 կաղ լեգու կաղ մարդու հույսին։ Ես ուզում եմ հասկանալ արդյոք դուք ծանոթ եք այս ցայնագրությանը։ Ես տեղյակ եմ, որ դատախազությունը այս ցայնագրության իման վրա քրեական գործ է հարուցել, եւ արդյոք դուք երբևէ այս հարցով գտնվել եք նախաքննական մարմնում։ Հարցը ինչի եմ տալիս, դուք մի անգամ ես կարծում եմ թույլ չեք տա խափեմ,
Selfie էլ էի կանում քնչական մարմնից։ Հետևաբար այդ տեղեկությունը առնվազն կարծում եմ հասարակությանն է հետաքրքիր կլինի։ Գիտեք, ես այդ ձայնագրությունից տեղյակ չեմ, եւ ես ընդհանրապես չեմ սիրում թաքուն։ Ես չգիտեմ այդ ձայնագրությունը օրինական արվել թե ապօրինի, բայց ձեր ասած հանգամանքներից տեղյակ եմ, եւ նաեւ նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրվել է նաև այդ հանգամանքները ձեր նկարագրած հաշվի առնելով։ Եվ հիմա դուք ինչ որ ասում եք, առավել եւս երբ որ դա հրապարակվել է այդպիսի դրվագներ, կարծում եմ, որ էլի այստեղ ձեր հարցերի մեջ այնքան կներեք, որ այդպես եմ ասում, այնքան հակասություն կա, ես չեմ հասկանում ու չեմ հասկացել։ Հիմա պտի պատերաստ կանգնացնել ասելով ինչ նկատի ունեք, ասում եք հայրենիքը կորցնել, մեկ ասում եք պատերաստ կանգնացնել, պատերաստ կանգնացնել գինա ունենում, չէ՞։ Այսինքն հիմա այդ հայրենիքը, ձեր նշած հայրենիքը պահելու համար պետք էր պայքարել, թե պետք չէր պայքարել։ Այսինքն մի հատ հասկանում եք այդ իմ ասած դիրքորոշումների հակասությունը։ Ես դեռ ժամանակին նոյեմբերին կամ դեկտեմբերին եմ ասել, որ մեր ընդդիմադիր գործընկերները իրենք չեն նկատում, որ իրենք իրենց իսկ բարձրաձայնած մեղադրանքներով չեզոքացնում են իրենց իսկ բարձրաձայնած մեղադրանքները։ Մեզ համ հող հանձնելու մեջ են մեղադրում, համ հող չհանձնելու։ Չի լինում այդպիսի բան։ Այստեղ է, որ բանակցությունների սեղանի շուրջ էլ մենք եկել ենք ներսում, ասել ենք հող հանձնողը դավաճանա ճշնամի է, գնացել ենք բանակցել միայն հող հանձնելու մասին։ Պետք է կողմնորոշվել։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, ես եղել եմ նախաքննության մարմնում, թե չեմ եղել, կան ինստիտուտների տնորեններից։ Հարգելի գործընկերներ, հաջորդ ուղությունը, որ մենք որտեգրել ենք, արդեն ասացի, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ձևավորմամբ, եւ ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ էլ մենք ֆինանսավորման էական ավելացում ունենք 2019 թվականին բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը ունեցել է 5 միլիարդ 570 միլիոն դրամի ֆինանսավորում, 2021 թվականին բյուջետային ֆինանսավորումը հասել է 9 միլիարդ 137 միլիոն դրամի, ըստ էության ավելի քան 40%-ով ավելանալով նախորդ տարվա նկատմամբ։ Եվ ես հենվելով այս ամենի վրա ուզում եմ կրկին ընդգծել իմ համոզմունքը, որ Հայաստանում այո ապագա կա, որ Հայաստանում այո կա ապագա։ Եվ ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել մի այսպիսի կարևոր հանգամանքի վրա, 2019 թվականին ընդունված կառավարության ծրագրում մեզ համար սկզբունքային հարց